Стацек ксанчорсит карасуне утоко зерч, якуарю карасуна нула бранки амаш, минчев хумварита снелека. Ողջունում եմ բոլորիդ, նախ շնորհակալ եմ մեր հրավերին արձագանքելու համար եւ հնարավորություն տալու մեզ, որ այս տարի նախարարության իրականացրած աշխատանքները կարողանանք ներկայացնել եւ ամփոփել։ Մենք վերջին օրերին մի շարք ուղղություններով փորձում ենք նախարարության աշխատանքը ամփոփել եւ մեր տեսքը բավական գնալով լավանում է, որովհետեւ մեր ցուցանիշներն են կարծես բավական լավ, ինչը այդ բարձր տեմպի մեջ երբեմն չի երևում, երբ որ վերջում ամփոփում ենք աշխատանքները, բավական լավ պատկեր ունենք եւ ուրախ եմ, որ առիթ ունենք ձեզ հետ կիսվելու։ Ես, քանի որ մեր նախարարության ոլորտները շատ-շատ են եւ իրականացված աշխատանքն էլ բազմաշերտ ու բավական շատ է, կարճ բարդ է ներկայացնել, բայց կփորձեմ նաեւս կարճ խոսել, ձեզ ժամանակ թողնելով, որպեսզի հարցերի միջոցով այլ հարցերի անդադարնան։ Բայց առանձնացրել եմ 10 կարևոր փաստեր կամ ուղղություններ, որոնք հիմա կհնչեցնեմ եւ նաեւ ձեր ուշադրությունը կխնդրեմ հետագայում այդ մասով մանրամասնելու առումով։ Եվ այդ 10 փաստերից առաջինը նախ նախարարության կատարողական է ֆինանսական առումով։ Մեր նախարարության այս տարի բյուջեից հատկացվել է 275 միլիարդ եւ ծախսել ենք 270 միլիարդ։ Մեր նախարարության կատարողականը 98% է։ Այս կատարողականի մեջ իհարկե կան կապիտալ ծրագրեր եւ ընթացիկ ծրագրեր։ Գիտեմ, որ կապիտալ ծրագրերն են հատկապես շատերիս հետաքրքրում, կապիտալ ծրագրերի միջինացված կատարողականը 96% է, որը նույնպես վերջին տարիներին աննախադեպ բարձր ցուցանիշ է։ Մյուս կողմից մեր երբ որ մեր նախարարության անունը հնչում է, շատերը մեզ հիշում են սուբվենցիոն ծրագրերով, հիշում են ճանապարհաշինությամբ եւ որոշ այլ կապիտալ ծրագրերի ուղղություններով, կուզենայի նշել, որ օրինակ սուբվենցիոն ծրագրերով մեր նախարարության կատարողականը 137.6% է։ Այսինքն սա ծրագրեր են, որոնք պլանավորածից մենք շատ ավելի բարձր ցուցանիշ ունենք, 22 միլիարդի փոխարեն ծախսել ենք 30 միլիարդից ավել իհարկե վերաբաշխումների արդյունքում։ Ճանապարհաշինության առումով նույնպես բավական գոյացուցիչ են ցուցանիշները։ Հիմնանորոգման առումով մեր կատարողականը 132% է, այսինքն մենք պլանավորել էինք ծախսել 45 միլիարդ դրամ, բայց ծախսել ենք մոտ 60 միլիարդ դրամ, 59.7 միլիարդ դրամ։ Միջին նորոգումներով նույնպես բավական լավ պատկեր ունենք, պլանավորած 3.5 միլիարդի փոխարեն ծախսել ենք 6.5 միլիարդ կամ 187% է կատարողականը։ Ռենովացիայի ծրագիր մենք ունենք, որը բավական լավ ծրագիր է եւ մեզ ուրախացնում է այդ ծրագրում արկա հաջողությունները եւ շահառուների թիվը։ Մենք պլանավորել էինք, որ ընդամենը կառավարությունը կսուբսիդավորի 309 միլիոն դրամ, բայց շահառուներ շատ ունենք եւ մենք սուբսիդավորել ենք 863 միլիոն դրամ։ Մեր կատարողականը 278% է այս ծրագրով, այսինքն այսպիսի բարձր կատարողական ունենք։ Մյուս ծրագիրը, որի վրա քնծրեի ձեր ուշադրությունը հրավիրել, դա Հյուսիս հարավն է։ 23 թվականը իապես տարբերվել է Հյուսիս հարավում արկա աշխատանքների եւ պլանավորված աշխատանքների մասով։